Սիրելի հայրենակ, ինչպե՞ս։ Սահմանադրության։ Մեկնարկում ենք Սահմանադրության և պետական խորհրդանիշների օրվան նվիրված մեր երգը։ Ցավալիորեն Հայաստանում առկա իրավիճակում մենք հեռու ենք այդ բախտավոր վիճակից, երբ կարող ենք ամբողջապես տոնել մեր սահմանադրության օրը։ Հեռու ենք, որովհետև ներկա իշխանությունը իր կառավարման առաջին իսկորից սկսած հիմքը դրեց ընտրովի արդարադատության, հիմքը դրեց միանձնյա իշխանության միջոցով, մեկ անձի հրամանները կատարել միջոցով պետությունը ուղղակիորեն օրինականության սահմաններից դուրս բերելու գործընթացին։ Այս ընթացքում է, որ սահմանադրությունը բազմիցս ոտնահարվեց։ Այս ընթացքում է, երբ որ Հայաստանում սահմանադրականությունը կարելի ասել վերացվեց։ Եվ սահմանադրությունը ոչ թե դարձավ ուղենիշ այս իշխանության գործունեության, այլ դարձավ այն ինստիտուտը, որը ոտնահարելով և խեղաթյուրելով այս իշխանությունը փորձում է ամրապնդել իր աթոռը։ Մենք այսօր շղթայված սահմանադրությամբ գնում ենք դեպի սահմանադրական դատարան մեր բողոքի ձայնը բարձրացնելու և հստակ ասելու, որ այս ընթացքը Հայաստանի համար ողբերգական հետևանքներ ունենալու։